Բարի երեկո, շատ սիրելի հայություն։ Եսպես ընդհանրական եմ սկսում, որովհետև այսօր չեմ գտնվում իմ ավանդական դարձած Երևանյան տաղավարում, այլ գտնվում եմ Լոս Անջելեսյան տաղավարում, որը ո pakas ջերմ չէ եւ pakas հայա շատ չէ։ Ինչպես նկատում եք, բոլորս այստեղ հարազատ ենք, շուտով կտեսնեք, եւ ամենակարևորը հարազատ մարդկանց հետ ենք հանդիպում Նազենի Live Talk-ի շրջանակերում։ Մեր կամուրջները Հայերիս կարոտների կամուրջները մեզ বেরում են տարբեր երկրներ եւ այսօր ես ունեմ հնարավորություն ու առիտ իմ ընկերներից մեկի հետ զրուցելու տարբեր ու կարեւոր թեմաներից բայց ինքը այդ ուզում եմ նախ ասել շնորհակալություն ձեզ որ հետևում եք ինձ եթե նոր եք միացել ապա առաջարկում եմ բաժանորդագրվել youtube-յան իմ ալիքին եւ եթե ուզում եք նախագիծը լինի շարունակական donation alert-ի միջոցով կարող եք հանգանալ կամ patreon-ին միանալով դառնալ անդամ եւ լինել մեր մշտական աջակիցը ինքս կողմից շնորհակալություն եմ հայտնում իտալ սոլար ընկերությանը որը մեր աջակից գործընկերն է եւ ամեն ինչ անում է որเปզի արևային իտալական կայանները իրենց հարմարավեց գան հայաստանում իսկ Դուք կարող եք արդեն գտնել շահավետ համագործակցություն Իտալ Սոլարի հետ զանգահարելով 8128 կարճ համարին եւ իմանալով մանրամասները։ Պոդկաստը կարող եք ոչ միայն YouTube-ում, այլև լսել Spotify-ում, Yandex Podcast-ում, Google Podcast-ում եւ Apple Podcast-ում։ Իսկ այս ոդկաստի իր ղորցման համար առանց նախատոք շնորհակալություն եմ ուզում հայտնել Դավիթ Ադամյանին, որ նան մե ամեն ինչ, որպեսզի ես այսօր ինձ գամ ինչպես իմ տանը։ Իմ այսօրվա հյուրն է Անկեր ուղեկ ընկեր, հարազատ ընկեր, մարդ ուրիիդ 1000 բան ունենք խոսելու, 1000 բամբասանք ունենք ձեզ պատմելու եւ շատ ցաներ ու կարեւոր թեմաներ, որոնք վերաբերում են նաեւ երեխաների դասարակությանն ու մեծացնելուն օտար բայրերում։ Իմ այսօրվա հյուրն է Արմուշը։ 32 աճամի չէ, վիտամին ակումբի չէ, դերասան, հայր, 3 երեխաների հիանալի հայր Արմուշը Արման Խաչատրյանը։ Բարև Արմուշ ջան։ Բարոյություն Նազարնի ջան բոլոր ժամանակների Նազարնի ջան արմուշ ես քեզ շատ եկարոտել ես ել քես Շնորհակալ եմ իսկապես որ բարով եմ եկել ու բարով եք ինձ դիմավորում միայն ջերմությամբ տակությամբ արմուշ կարոտը ի՞նչ է քեզ համար այսքան տարի ապրում ես արդեն լոս անջելես Կարոտը ես թվում ա անverչանալի մի զգացողություն ես են պարագայով մանավանդ երբ որ հայրենիքից հեռու ես մնակվում բայց ո միևնույն ժամանակ մխված է ուղերից մեջ որ դա ժամանակավոր կարոտ է որովհետեւ ես չգիտեմ իմ երեխաները ո՞նց ես ամեն դեպքում վերադառնալու եմ բայց չգիտեմ երբ գիտես ես կարոտում եմ Հայաստանը նույնիսկ Հայաստանում ու պատկերացնում եմ ձեր բոլորի փոթորկումները երբ որ դուք դրսում եք ու մանավանդ հերու այո կարող լինի տենց որովհետեւ իրականում ես անցած տարի մայիսին որ եկա 10 օրով գործերով եկել էի։ Ես արաբոթները դուրս էի գալի քայլում էի։ Որտեղով։ Այդ է, լուսավիստունն էի մնում, կնոջըստունն ենք մնում, այնտեղ Խարաբոյի շենքը Սայատնովա, դա հիմնականում է այդ օպերա Աբովյան, այնտեղ քայլում է Սայատնովայիով ու իրականում այստեղ քويت համամիտ են որ Հայաստանում հայրենիքը հայրենիքը սկալուտում էի, որտեղ մանեի գալի այն ժամանակվա ինտուզիազմով ժողովրդին, ովքեր որ تنس ինտուզիազմով առաջോട്ട് չուտ արտնանում էին, ու համը մեկ իր աշխատանքին էր գնում կամ իշր մի խոսքով անգամ-անգամ փողոցում անգամ ապրող մարդը իր <gülüyor> <gülüyor> իր առաջոտյան արդեն պլանները ուներ, բայց այս անգամ որ եկա զգացի որ էտ կարել ասել համն ու հոտնել է։ Մի քիչ ապակասել։ Եսիմ հուսով եմ, հուսով եմ էտ ամեն ինչը կվերականգնվի առհասից երիտասարդներին տեսար նոր սերունդին ի՞նչ տպավորություններ։ Իվերջո ահագին չէին չէի եղել։ Այո, հա 8 տարի։ Ա 8 տարի, բայց 8 տարվա մեջ դա երրորդ այդս էր, բայց էլի երկար ժամանակ բացակայել է վերջի այդից առաջ։ Ա մի քանի մի քանի դասի են պատկանում երիտասարդները, երիտասարդներ կան ստեղծագործող, որ Արտեն ժամանակակից ու մեր բնակավայրից ասեմ ուրիշ մտածելակերպ ունեն, ուրիշ մտածում ունեն, բայց միևնույն ժամանակ կռիվ կա տալու իր anthrac-ի համակարգի դեկատում։ Այո։ Ահա։ Դե հա, էդ էլ կա ու նկատեցի նաև այդ ճակերտերի մեջ խոսքի ազատություն ասվածը շատ էս բռունգներից հավում էր։ Ստոփ։ Դուք Ժամանակին անում էինք հումորներ, ոնց որ բոլորիս հետ կապված։ Որոնց վրա մենք ոչ միայն սրտաց լիաթոկ ծիծաղում էինք, այլև շատ նորմալ, առողջ ընդունում էինք, ու այդ հումորները սайրի վրա էին։ Բայց բանը գրեհիկ չէին։ Նայած ժամանակ մենք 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 ասենց ասեմ, մենք առաջի 6 ամիսը, երբ որ լույս աշխարհ եկանք, 32 ատամով, երբ որ լույս աշխարհ եկանք, առաջի 6 ամիսում ես ամեն ինչ ցույլ էինք տալիս բայց այդ այդ վեց ամսվա ընթացքում երբ որ մենք դուրս եկանք եթեր արդեն ու զգացինք ուշադրությունը ժողովրդի ու փողոցում այդքան շատ մտենալը ու գովերքի խոսքեր ասելը մենք եթե հասկացանք որ մենք մտածելու բան ունենք մենք պետք է այո ցենզուրան սկսվեց ցենզուրան սկսվեց պահպանվել նայ երբ որ ցենզուրայից դուրս ինչ որ մի բան է սանում եթե ինքը խնդալու չէ ինքը դառնա գրեհիկ բայց եթե իրան արդարացնում ես ինքը խնդալու իա լինում Look a great thing. Դուք մեզ վրայ դիցուք, որ չկարա դա։ Դե, հիմա բայց դե մենք էլնեց ենքանում որ չնեղացնենք, որտեվ հիմա հումոր ենքանում, ես էլim չենք նեղացնում ամենայն դեպս։ Դե ունենին ընկերներ ովքեր կային նեղացել էին, բան, բայց մենք դրան հումորով ենք վերաբերվում։ Մեկ էլ երևի մեր արշինով ենք ճապել, որտեվ հա մենք մեր մենք մեզ վրա էլ կարող ենք հումոր անել մենք մեր երոնիայով էլ էր, կարող ենք վերաբերվել դա է ամենամեծ հումորի զգացմունեցող մարդիկները երևի մեր արշինով ենք ճապել դրանով մեր տեղտեղ սխալվել են երևի որ նեղացրել են արմուշ նայիր հիմա աշխարհը անշուշտ փոխվել է անկախ նրանից 32-ը վիտամին է թե որևէ այլ հումորային թե կուսան դնեն կոմեդի կլաբ կամ ամերիկյան տարբեր կողմատներ հիմա մի հումոր անելու ցառաց մի հազար անգամ պետք է մտածես այդ որ գույնի մաշկին ես <>ացնում, որ կրոնական պատկանելությունն ես <>ացնում, հանկարծ, չգիտեմ, գենդերային հարցերում չնեղացնես, ինչ երկար, դարբեր, են, որ ես երկար տարբեր ցանկեր են, որոնց մեջ պետք է կարողանաս ճիշտ մանևրել։ Օրինակ, օրինակ ասեմ, այստեղ, եթե այստեղի մասին ախոսքը, եթե այստեղի մասին ախոսքը, այստեղի էթի ես չեմ նկատել, որովհետև ստենդափերներ կան այստեղ, որ իրոք համ սև հումոր են անում, այ� թե հա շատ ու իրանց ամենասիրածն է ու հենց հյուրերն էլ ասենք ոչ թե դե հյուրեր, այլ առաջի շարքում նստած են այդպես մի մարդիկ, անգամ սայլակների վրա մարդիկ, ում ում հետ կապված հումոր են անում սայլակների հետ կապված, իրանց հաշմանդամ լինելու հետ կապված, դուք տեսնակ այդ մարդիկ ոնց են ցիզաղում։ Ու ասենք նույնն է հենց 마շկի հետ կապված, նույնն է հենց այս բանը, ազգի հետ կապված, կան շատերը, կան ու նայում ես ասում ես մարդիկ ի՞րոք Ատեղ խնդալուն են փնտրում, ատեղ վիրավորանք չեմ փնտրում։ Ու իրոք երբ որ իր ինչ որ մի ազգի մշակույթի հետ կապված կամ հավادثի հետ չակերտ, այս հավادثի հետ կապված հումորներ են անում, մարդիկ ամբողջ դալի չէ, ծիծաղի, ծիծաղում է, ու ասում է, այո, այո, որտեվ չի վիրավորում, չի վիրավորում, ծիծաղացնում է, չի վիրավորում։ Ու հետո ամենացավալին կներես ես ուզում եմ երիտասարդների հետ կապված մտքումս էլ որ ուզում եմ անպամա մի երկու ցավոտ կողմել ունեմ երիտասարդների հետ կապված ունենք նայev շատ շատ խելացի շատ ես տեսա նայev շատ շատ խելացի ժամանակակից երիխաներ թե IT ոլորտում թե դիզայներների ոլորտում թե ասենք բիզնես ոլորտում եւ ցավոք շատ ցավոք շատ ցավոք ես տեսա ավելի շատ գերիշխող մի ցավոտ ցես զանգված Դմրանու թերի մեր չնայ։ Ես սիրում եմ քեզ։ Դմրանու թերի մեր չնայ։ Ես սիրում եմ քեզ, որ ես ամենացավոտ ու ցաներ հարցը դու բացեցիր։ Արմշ երիտասարդները հաճախ իրենց ազատությունները փորձում են գտնել ով կողմում, այ mm -hmm. այդպես կոչ են։ Եվ չն հասկանում, որ դա ազատություն չի, դա հակառակն կախ է կախվածությունը։ Եվ կորցանում։ Եվ አንցելես Եվ... չէ դրա միջից։ Ճալապարով անցել եմ, այո, իհարկե ինքը բավականին հաջողություններ ունեցել ենք շրջակայություններում ունեցել ենք մեր կյանքում փորձ փորձեր եղել են ակումբներ եղել է մի խոսքով այդ ամենի չ է եղելա ժամանակ բայց እንդոր դառնումա արդեն ապրելակերպ այդ մարդը արդեն կօգտանվացան բայց նայև երբ որ նման մարդու հետ կարողանաս սուղակի ոչ թե խրատես իրան այլ իրավրա խոսաս այլ իրա հետ խոսաս ոչ թե իրավրա խոսաս այլ իրա հետ խոսաս որ ինքը մի փոքր լուիս վարի մեջ ու ինքը ուզենա որ այդ փոսից դուրս գա ինքը հաստատ դուրս կգա հաստատ ոնց անենք որ փոսից դուրս գա դրա ասես ասեմ դրա շատ ճանապարներ կան ու ասես ասեմ ինքնքան կան հեշտ ճանապարը այլքանով որ մարդկանց դժվար է դառնում բայց իրականում չէ ասեմ որ միացյալ նահանգներում այդ համակարգը շատ զարգացած է շատ զարգացած է բուժ կենտրոններ կան կենտրոններ կան ովքեր որ գնում են ուզում են դուրս գալ այդ անդուն դե իսկ գնում են մի ամսով ո, բժումեն վերականգնվում են։ Հոկեբաններն են աշխատում։ Եվ ոչ միայն հոկեբար, եւ ոչ միայն հոկեբաները, միջով հոկեբանին հասնել այնտեղ բավականին երկար ճանապարհ կա դետոքս լինելու, օրգանիզմի ջուրը վերականգնելու առանջորջան առություն եւ որից հետո մարթուխը ուղեղը ուղեղ, արդեն ունակ է լինելու քո հետ շփվելու, քեզ լսելու, քեզ հասկանալու նաեւ ինքը պատմելու քեզ սիգնալա որտեղ աշխատ։ Այո, բայց իհարկե։ Կան ու այստեղ Միացյալ Նահանգներում, Միացյալ Նահանգներում ամենա ամենա ամենապահաջված եւ ամենա ցինց ասեմ ոչ միայն պահաջված, այլ նաեւ ըտուխ տվող վերականգնողական կենտրոններից մեկը՝ Լեոնա Վալենը։ Կներեք, եթե ցագով ազդեմ, բայց Հագիստ ասա ազատ։ Ուզում եմ բարձրացնել Լեոնա Վալի մ վերականգնողական կենտրոնն է որտեղ որը երկար տարիների փորձունակ գլխավորությամբ տնորեն է հիմնադիր Սամվել Հայրապետյանը դոկտոր որը շշմելու բժիշկ է շշմելու բժիշկ է ու չկա տես ինձ թվում է իմ տեսածներից իմ լսածներից ասենք ովքեր որ անցել են դոկտոր Սամվել Հայրապետյանի մոտով իրանք հասկացել են իրանք ինչքան վատ են եղը ու իրանք հիմա շատ լավ կյանքով են շատ բարձ մակուր կյանքով են ապրում շատ նեցոր ես շատ ինչպես ասեմ ինքը մեզ շատ հարազատ մարդ է շատ հարազատ ու եղել է մի քանի անգամ խնդրել են, ենք ասել ենք կարելի է Հայաստանում հիմ, հիմնել այդ կենտրոնը մասնաճյուղ որ այդտիսին որ լինի այդ համակարգը որը ինքը ունի վերականգնելու երիտասարներին ինձ թվում է միացյալ նահանգներում կարողա 1-2 հոգի ունենան էլ էլ չենք էլ ճանաչում բայց մեծ հայնագիս նա Սամվել Հարաբեյանը դոկտորը, որը իրոք մի հատ ինքը մեծ լավ հետաքրքիր բան ասեց մի օր, ասեց հայն մենակ հայ է, քարաբուժի։ Ուրիշ ազգ բժիշկ չի կարող բուժել, որովհետեւ հայգենը ուրիշ ազգի համար անհասկանալի է։ Հայգենը հասկանալու համար պետք է հայ լինես, դրա համար պետք է հային հայը բուժի, որ ու տենցել իրոք իրականում տենց փորձը ցույցել տվեց։ Ճիշտ է, ինքը օտար ազգի հիվանդներն ունի, բայց հայեր ովքեր կան հիմնականում այստեղ, ձգտում են միայն Սանվել Արաբեդյանի մոտ ու որտեվ իրականում իր մոտից մարդիկ լուսավորված են դուրս գալի, հասկացած են դուրս գալիս, որտեղ են եղել։ Դա շատ կարևոր է, որտեվ միացանակներում ռիհաբները շատ են։ Բայց ընդդեղի ինչ են չեն, անում, տանում են մի շափաթ քննաստում են, որ չի իշի ի իշելու կամ բանը քննաստու։ Բայց հետո էլի այս օրգանիզմը հետո բայց ինքը երբ որ դուրս է գալի այդ մի շափաթից, ինքը դուրս է գալի դնում է ինքը դեռ նորից վերադառնում է իրա մարքինքյանք իսկ էստեղ դոկտորը ավելի շատ արտնացնում է մարթու որ մարթը հասկանա Արմուր ի՞նչ է քեզ ասել բժիշկը որ կոմեջ այդ լույսը վառել է ու դու ինչ որ տրիգեր կա չէ որը ասում է որ ո՞ներ քո քեզ համար տրիգերը ընտանիքը բայց ինքեւ էլ կար չէք։ Միջև էլ, միջև էլ։ Դու ամեն օր դրա մեջ ես, դու դու շփես իրմեր ու դու գժական հայրես։ Այո, այո, ես ես սուղակի շատ ավելի շատ բանը դրսի մարդ եմ եղել, ավելի շատ դրսի մարդ եմ եղել։ Ոջտե փողոցային կյանքով ապրող կամ ինչ-որ այդ դրագերի, բաների, դն արտամալերի հետ դրս աշխատող եւ նաեւ շատ ժամանակ, շատ ժամանակ ընկերների հետ ժամանակ անցկացնող, ընկերների հետ ժամանակ անցկացնող։ Ու այդ այդտեղ ընտանիքի կարևորությունը էլ ընտանիքի կարևորությունը որ իրականում շատ մարդիկ չեն հասկանում ու նորմալ է որ չեն հասկանում որտեվ ուղղերներից թափ չենում շատ մարդիկ չեն հասկանում որ իրանց ընտանիքը ավելի važ վատ վիճակում են քան թե հենց իրանք որ իրանք օկտագորцоող Ահա, օգտորե բան է ասում։ Հա, իրանք որովհետև իրանք համ իրենց են վնասում ամեն ընտանիքին, որը սրտացավ է ու սիրում։ Այդ ընտանիքը ավելի ված ստրեսի մեջ է, որովհետև կործանում է իր հարազատին, աճի դեմը, ամեն որ տեսնում է այդ մարդուն կործանվելուց, իսկ հիվանդ մարդը ինքը գիտի թե այդ օկտագործելու ինքը լավ է։ Ինքա ամեն դեպքում իրան միշտ թվում է թե ինքը լավ է, ինքը լավ է, բուժվում է, էլի լավ է։ Երկու դեպքում էլ իրան լավ է, մեկը ճակերտա որ լավ է, որովհետև ինքը այդ ամեն ինչը ընդունում է ոչ մի նervային բաներ չունենում։ Իրան լավ ազգում, չակերտավոր, բայց հետո որ բուժվում, այլ լավելի լավ, բայց է է, այդ այդ ժամանակ հատվածում երկու դեպքում էլ ընտանիքը միշտ սթրեսի մեջ է։ Անտեղ կօգտանվում է բուժվելուց հետո էլ անհանգիստა, որ հանգ չվերադառնա։ Արմոշիս, հիշում եմ մեր լիաթոկ ծիծաղը դեռ ծեր են ամենանախնական 32-սան հումորների, հետո նաև վիտամինի, հետո ընթացիկ մեր բոլոր տարբեր նախագծերի ու ուղակի ընկերական հանդիպումների ընթացքում ու ինձ թվում է, թե Մարթոուվ լիաթոկ ծիծաղեցնում է ու ունի հումոր եւ ունի առողջ ինքնա հեգնանք, այո, երբեք չի ունենում դեպրեսիա կամ բան, բայց դեփա ստացի է սա, որ 21-րդ դարը այդ հիվանդության մասին։ Դե հա, չէ, անհնարա չէ։ Դու դու օրինակ ինչի խախտեց քո հավասարակշռությունը։ Բեմում այդքան ակտիվ, այդքան սիրված այն ժամանակ այդքան պահանջված եւ հանրահայտ ու Ինչ էր։ Մենակ մնում էր ինքդ քես էդ ի՞նչն էր պատահում։ Էսից ասեմ, էդ ժամանակ երբ չէլ գիտակցում չո՞ւմ բան պատահում, թե չէ, դրսի ուղակի գայթակղությունն էր։ Էդ ի՞նչ է։ Այդ չի գիտեմ, այ դի հենց էդ է, երբ որ բանը, երբ որ արտնանում ես ու հասկանում ես, էդ ի՞նչ է այդ գայթակղությունը, նայ վ տարիքի հետ է գալի էտ ամենը, չէ, ինչքան մեծանում ես, այդքան իմաստ։ Հասկանալը։ Հա, բավո՜նց, այդքան իմաստուն ես դառնում, այդքան իմաստավորվում ես, ճիշտ է, միշտ ունենք սովորել Ոուսմես այդ հարցին ինքնուրույն պատասխանես, բայց ես, ես ինչի էի այնտեղ ինչ կամ ին, պակաս, ինչ էր պակաս կամ ես քի էի հայտնվել կամ ինչի էի միշտ դուրսը, երբ որ իմ կողքին իմ ընտանիքն այᱢ երեխեքը, իմ, իմ ինը, հասկանում ես, ու չես կարող պատասխանես, բայց դոկտորը մեհատել է այդ հարցին ինքս էսենց է պատասխանում ասում է այդ ժամանակահատվածում դու պետք է լինեիր այդ անորոշ տեղը քնտրեիր այդ անորոշ տեղում պետք է հայտնվեր որ հետո արթնանայիր որ հասկանաս ու բանը ի՞նչն է կարևորը ի՞նչն է կարևորը քո կյանքում ընտանիքը այնի պետք է լիներ ու մի փոշի մარი որ եղելա պետք է լիներ էտի որ դու հասկանայիր ի՞նչն է կարևորը եթե չլիներ դու չէիր հասկանա ու լավա որ եղել է շատ շատ ուժեղ, շատ ուժեղ, շատ ուժեղ մարդ ես։ Ինձ դոկտորին գտնեմ, հրավիրեմ անպայման ոդկասթին, շատ եթե իարք է ցաներ զբաղվածությամբ։ Ցաներ զբաղվածություն ունի, բայց՝ չգիտեմ, ինքը խուսափում է։ Խուսափում է։ Դամալային մի երկու եթեր գնացել է, բայց ինքը սիրում է աշխատել։ Ան մարդ է, էլի կարծես։ Այո, այս էտ գաղափարը շատ լավն է։ Ես իհարկե սարսափում եմ այն մտքից, որ մենք այսօր Հայաստանում արդեն կարիք ունենք ասած ռեաբի այս 파ստը 파ստային մակայլամությամբ չզբաղվենք, այսօր բազում խնդիրներին զուգահեռ նաև դա է։ Մանավանդ գիտես, աշխարհը սարսափելի սինթետիկ բաներ է ներկայացնում։ Այո, այո։ Էն որ ուղղակի բջի մակարտակի վրա է ազ։ Մեր մոտ, մեր մոտ շատ Հայաստանում շատ տարածված է սինթետիկը։ Հա ես կողնեմ ապրանքների իրանց անունով կոչել կրիստալ հազացողությունը, հազացողությունը։ Ինքը ինչ է անում մարդուն։ Հատկապես երիտասարդներին։ Ինքը թախտը առաջացնում։ Ահա, 마շկը սկսում է վեր կոտել ու 마շկը սկսում է փոկվել, հայկայվել։ Ահա, մեր ներսի ջրերն ապակ ասում, որը ամենակարևորն է միանգամից։ Այսինքն ամբողջապես ջուրն է։ Ոսկորի ծծկնա 마շը բրծվում։ Այսինքն ոսկորը դատարկ է, մենք։ Դատարկը մենք շուտում։ Այո, ծնելություն է վերանում այդ լավիճակում չեն կարANTS այո առանց են լավիճակում չենք որովհետեւ այսօր այդ տենդեսնել կամ մեր երեքի մոտ երիտասարդների մոտ մեկ կամ մաքսիմում երկու երեխայով բավարարվում են գներես ի պաշտպանություն հայաստանում ապրողների ասեմ որ դա այդքան լավ կյանքից չի իրականում ինքան շատ են խնդիրները եւ ինքան են խեղդում բացի ամնացած հարցերը ինքան անվտանգային խնդիրներ ինքան սուր են այսօր arman կան կան տենց վիճակներ, այո, կան տենց, դա էլ է անրադառնում, բայց մի հատ եթե մենք հետ գնանք, մեր տատերն ու պապերը ո՞նց են 11 երեխա մեծացրել առանց առանց լվացքի մեքենայի, 11 երեխայի շոր են լվացել ու баռուրը մեր մոտ հիմա պամպերսը ուղակի կծվում է, չէ, բայց այնտեղ բարուրի շորերը ա եղել, որ միշտ պետք է լվացած լինի, որ փոխնորդ ունենան։ Ինտերնետ չկան ժամանակ։ Այո, ապրել։ Այսինքն որ մարտիկ ապրել են ու արարել են ու ստեղծել են ու ինչքանэл որքանэл որ ամուսին այդ դաշտերում ա եղեបាន բայց արել են ապրել են չլինող բան չկա ցանկությունը օրակ ու, այսօր որ ամեն ինչ ավտոմատա դարել ասենք լվացքի մեքենան SNN-ն իան աղճիկը կմտածում են մի քիչ է մեծամասնությունը իմ կարծիքով մտածում են արտակին տեսքի մասին have <sh <sh yani. <sh� a shot, յալ եմ եկել երեքա երկու երեքա, որ հանկարծ չդեֆորմացվեն բաչանեն, ես տենց եմ կարծում։ Ես քեզ ասեմ 40-ից հետո ունեցողը ավելի գեղեցիկ է դառնում, այնպես որ եթե մտածվեն, սղալ են մտածում, բայց ես խորուրդ կտամ, ես խորուրդ կտամ հատկապես այս վերջի տարիներից հետո, ես ես ուզում եմ խնդրեմ ինձ երիտասարդներին շատ խնդրեմ, երեխեք ջան, շատ երեխեք ունեցեք երիտասարդ ընտանիք, շատ երեխեք, որովհետև կորուստ ենք ունեցել շատ Իսկ եթե ակնհայտ երևալու է մեր ազգի վրա, ես հիմնական դեպքում 3-ը ունեմ ու լուսոյի ականջից հեռու չեմ պատրաստվում կանգառնել։ Հուսով եմ 50-ամյակից լուսինենից չորրորդը կնևիրի։ Ես շատ մեծ հույսեր ունեմ, կող որ գեղեցիկ ընտանիքը եւս համալրվի մի ճկնախ Զախուկոպ, արմուշ այ այս ասացիր մանավանդ վերջին ողբերգական դեպքերից հետո, որոնք մի տեսակ Այո։ Սրընթած շարունակվում են ոչ մի կերպ կանգառ չառնելով նաև գاومենկ դու հիշում ես քո առաջին արցախ այցելությունը այո հայտեր գրիգորիչեն չէ 95 թվին մադաղից երբ որ գնացնում ծառայելու, այո։ Օստվացին դու ծառայել ես մադաղ։ Ինչն ես հիշում, ասա։ Ամեն ինչը, ամեն ինչն եմ հիշում, ես ինքս բանակեիդ կապած, որ Դու բանով եք վիճակահանությամբ եք, որ իշում։ Չէ, այդ ժամանակ մենակ Ղարաբաղ էր, մենակ Ղարաբաղ, մենակ։ Այդ ժամանակ մետրոներից, մեր ժամանակ մետրոներից բռնում տանում էին, այդ ժամանակ գալի տներից բռնում տանում էին։ Որանում եմ է, որ դու մեծ ես, կներես մեծ բարի։ 77-ի վեր։ Բայց, ո՞նց է սա։ Ինըս ու հինք twin դա ես էլ նույն հաջողությամբ գնացի ինձ մետրոյի տակից բռնեցին 3-րդ մասի։ Խնդրում եմ։ Ահա, այս բռնեցին, բայց այնինչ ու էդի լավ եղա որից բռնեցին, այնինչ մամաս Իջևանում մյած Կրիվոյի, չէ, Կրիվոյի բան ու։ Ահա, Կրիվոյ, Կրիվոյի կոչվում, Կրիվոյի ճաստք ար, այնտեղ ինչ-որ բարի կամ օֆիցեր ունեինք, պետք էի խոսար, պայմանավորվեր, որպեսի տանեն ինձ Իջևան հանքար Ղարաբաղ չտանեն մամաս ինչ խնդրել էր ու է, խնդրել, գան, պրնում, որ, կար, կա, Ն, դունում, այդ մարտնել էր խնդրած լեր 10 րդնից դուրթող չգա հանկարծ չբռնվի որ բռնվեց էլ չեմ կարա բայց ես դուրս եկա ահա ես չի կարա ասում նայ դրսի մարտել մեխոսքով գնաց հենց ամենայն էմպիկ տեղում եմ կանգնած ըստ մետրոյի դեմը տղեկով չարբաղցիներով տենց ընկերով մետրոյի դեմն են կանգնում տենց աղջիկ եք նայել բան ու տենց կանգնած ենք սիրուն եկան մտան թևներես հագից ոչ գොරար ոչ բան հետևներից էլ կանգ եկան այդ սիրուն հետևներից էս բարձ ձեզ տղաներ սենց հավ ամ երրորդ մասի ճաշ վայնգամատ մենք ընկերներես ինձանից մի տարի փոքր էին իրանց բաստողեցին ից բաց էին ու տարան իմ այդ այդ ժամանակ գրանցվելա գրանցված էի ավան տատիկի տան վրա տարան Դա այնտեղի վայնգամատը papas եկավ papas եկավ խնդրեց ասաց բանն Իրան տարեկ Ղարաբաղ օլի վինիլացետատում աշխատած Կարքին սովետական մարտ։ Որտեւ ինքը այդ վայնկամատը մեզ, վայնկոմը մեզ ասաց, ես դες թողում եմ գնակ հաջողություն անենք ձեր ընտանիքին առավոտը կլինեք, էստեղ բայց եթե հանկարծ փախծրեցիք, հանկարծ փախծրեցիք, ես հայտարար կլինեմ, ոն դեսնեմ ապա ասած Իրան՝ տարը Ղարաբաղ։ Ասի օքե։ Այն գնացինք։ Ու գնացինք Ղարաբաղ 95-թիվ ստորագրությունը խաղաղության նոր էր եղել, բայց ելի թեթև կրակոցներ է կար։ Ծառայեցի, մինչև 97-իվը Ղարաբաղում, Ադաղիսում, Թալիշում, տարբեր ոստերում, ճաշ բառումել եմ, շտաբում եմ ծառայել, որ գախնի բաժանումքում։ Անտեղ էլ եմ զերագրիս համար այն տարել, մի հատ լավ հարևան ունեինք։ Սիրուն էր։ Մինչև հիմա։ Ուժուս։ Մինչև մսիրուն։ Այսքան բանակում մեր այն ժամանակ պետք էր ավելի գեղեցիկ ձև։ Բա իհարկե։ Պետք էր որովհետև հրամաններ կա որ ձեռագիր պետք է գրվեր, հրամաններ կա որ ماشինկայով պետք էпечатվեր, բայց այնից ինձ այնց էի սիրում։ Իմաս հիմնականում ինձ ասում էին ձեռագրով գրիծով։ Հետո էլ կասեն՝ լավ մի սովորեք։ Ահա, տեսակ որտեղ էնպես։ Առաջի անգամ, առաջի անգամ երբ որ ռուսերենըս էի ցտուգում, դե մերը ռուսական դպրոցներ, լասին գրելն իժոպայիմինովնի գրեցի, դե վերջում երկու նայովա մեհոսքով գրեցի ու սիրուն գրեցի, մեկ էլ տվեցի շտաբի պետին, ցեսն է ցայեց։ Ես քեզ տվել եմ բարգերես, թե նա ձյուրմորդն է դարձ։ Ասից մնում ես, որտեղ մեր ճարբախի հարևանը հարևանի որը export տղան էր գնդի էր համանատար, 23 տարեկան գնդի էր համանատար էր։ Միշիկը, հա, ինքը ուժեղ կրված ղա էր 15 տարեկանից, այն ստայպեր էր։ Չէ, ստայպեր չէր, ինքը այդպես առաջ գից գնացող երեխից է աղել։ 15 տարեկանից ինքն ինքնական ինք, ինք գնացնա ու 23 տարեկան մայոր էր ու բանը 2000 հոկանոց գնդի հերամանատար էր Մեքսիկա ու իրա ողեղ փոր տղաներ դից հարևանս իմացել էր որ իրա մոտեմ զանգել էր դից նամակեր գրել մեկ էդ պոստերով կանգնած է մեկ անիչացրեցին իջացրեցին դից մնացի շտաբում մի 7-8 ամիս էլի արդեն հենց փոխվեց կառավարությունը ներսի ռապորտ գրեցի, դիմում գրեցի, էլ գնացի ፖստեր, գնացի վերջի մի տարին էլ արմար այդպես մի 7-8 ամիսն էլ էլի ፖստերով անցկացրեցի։ Անտեղ ես առաջ անգամ եմ եղել Ղարաբաղում։ Թալիշը վերևի Թալիշը մելեմ ցաղ եղել եմ, ցաղ եղել եմ, անգամ Մադագասկարում մի հատ ված ፖստկարտ։ Ինքը ոչումներ, այնտեղ բադ, բադ, չեմ կարա իྨասեմ ինչ երկոչվում ինքը, որ 10-24 հոկով էինք այնտեղ են հերթապահում, այսինքն 10 երկու հոկի կանգնում էին, երկու ժամը 1 փոխվում էինք։ 12 10 30 մետր օթային մոտիկ էինք։ Ահա, 30 մետր օթային մոտիկ էինք ուտեղ չէին հাস্তրել մինա պատեին, ոչ ënkom-ից, ոչ ënkom-ից, այն 30 մետր օթայինն ինչ այնն այն, է կոծայել, իրար տեսնում էինք, հա։ Իրար տեսնում էինք, բան, դրա համար 12 հոկանոց էր տեղել եմ եղել, 탈իշում եմ եղել, մի խոսքով հետո ծառայեցի վերադարձ։ Իսկ ձերոնք այն ժամանակ երբ էին եկել Հայաստան։ Ա մամաս ուսանող տարիներին եկել, եկել է քերենցեստուն, ավանում էին ապրում, որը գա սովորի, բժշկականում։ Մի խոսքով ընդհանրապես ուսանող վաղտերն են եկել, ժամանակներն են եկել։ Այդ այդ ժամանակ հետո տատիկի տունն էլ, papայիս մամայի տունը դիմացի շենքն 녀ը, papas հետ էր միամիտ էսեմ մամա էս, սիրալվել ընդ այդպես ամուսնացել է իսկ պապա ոտ կողմից պապաս Երևանից հա պապայս պապանել է Երևանից պապայս պապիկն էլ է Երևանից պապայս կոմը էդպես Երևանից հա բայց տատիկս տատիկս տատիկիս մաման Վանից է արուս տատիկը որտեղ երկար ապրած մեկին ավ շատ լավ հիշում ենք ես 15 տարեկան եệpոր ինքը մահացավ պապայս տատին երկարակյաց է հա հա արուս տատիկը շատ լավն էր իսկ տատիկս բարեկամներ ուներ բաքվի կողմից ծառկումներով բաներով բաքվի կողմից բարեկամներ ուներ հարուստ հա դեմեբելշիկ էին սաղ բան բաքվի հայերում եբելշիկներ են չէ՞ կարո ի՞նչ ոսկերիչներ էլ կային նաֆթա արդյունաբերողներ էլ կային բաքվում եմ եղել բաքվ եմ գնացել հա բաքվում եղել եմ հա բամս 7 տարեկանում եղել եմ բաքվում տատիկսอ่ะ տարել է երկու անգամ եմ եղել ձևը չբաշնյան եմ տեսեք ասպիստովում եմ լողացել այդքան հին եմ Եղել եմ։ Ես հա, ես ցիզմոյի armenikեն ցախ հիշում եմ, էլի ցիզմո նագորնի, բան է, ցիզմոյի armenikենդը, այդտեղ հայրն էին շատը։ Այդ armenikեն ցիզմոյի նագորնի դենց էր գոճում։ Ցիզմոյի նագորնի փողոցներ եղել եմ, հիշում եմ, գնացինք։ Արմոշիմա ո՞նց էս падկերացնում քեզ առանց Արցախի։ Օրինակ։ Չեմ падկերացնում։ Չես մտածում դրա մասին։ Որ չգժվես։ Ես, ես, դիտես ինչ, եթե ես մտածեմ, ու մտածում եմ, բայց Ես հասկացա մի բան, որ ես գնալով կգժվեմ։ Ուսես ես անելիկ ունեմ իմ երախեքի հետ կապված, ընտանիք ունեմ իմ ձերքին, իմ երեսին շատ մարդիկ են նայում, իմ դինը, իմ երախեքը, ովքեր մեծանում են, ովքեր իրենց կողքին պետք է դեսնեն ուժեղ papa, հայելող papa, իրենց օգնող, իրաց թիկունգնող papa։ Բայց գիշերները, դից լինում է գիշերները, մեկա ես գնում եմ չեմ համակերպում եմ այդ մտքի չեմ կարող համակերպել որովհետեւ Ղարաբաղ շատ շատ եմ գնացել շատ շատ Արցախ շատ շատ Ստեփանակերտ գնացել եմ էլի գյուղերն էլ եմ գնացել անգամ լուսահոգի Լևոն Հայրապետյանի հետ ենք շատ շرجակայել այնտեղ Բանկ գյուղում հիշու՞մ ես հայտնի բսակատրուց Այո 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 սանի հազար ընտանի Բաչենս մի խոսքով գնացել ենք շատ են գնացել ու ամբողջ բառը չեմ քդում այդ ցավի մասին ցավը նկարագրելու Ու ես եմ ի ոնց որ ես իմ گیوغն եմ կարոտում, մամանից ես գյուղը շատ շատ եմ կարոտում, որտեվ քարար քար, ցենս սաղ հիշում եմ, սաղ 11 տարի կան եմ եղել վերջին հանգավոր եղել եմ այնտեղ 88 թվականին։ Ի դեպ ասեմ, որ երբոր սկսվեցում գայտը, մեր հարավան ադրբեջանցիներ եկան ասին մենք ձերտունը պետքա առնենք, ոչ թե գราวեն։ Մենք արդեն դուրս են գալի, եկան որտեվ տատիկիս, պապիկի շատ էին հարգում իմ գյուղում տատիկս դեպրոցում էր աշխատում, մի խոսքը պապիկս գյուղսով էդ, բան ուշադեին, հարգված տանանիք էր, որ կանասին 앵կեր խաչիկիտունը մենք պետք է առնենք, ոչ թե գравեն։ Ու եկան իրանք մեր տունը առան, ոչ դուք թողեցիք տունը դուսի։ Հա, որպես ցավով, ցենց իրանք էլ էին լացում, որ մենք պիտի գնանք, մեր արևանները ադրբեջանցին։ Մեր կողյուրը, հա։ Իրանք էլ էին հոզված շատ, որտեղ իրանք երեք հետ մենք էլ էինք խաղում, մի խոսքով, դե հիմա Ոտի շnahmենի են, ինչ են, բայց կան մարտիկ, ովքեր ունեն զգασմունքներ, ովքեր կապված է մեկը մյուսի հետ, ինչուվից է։ Իհարկե, Los Angeles-ում տարբեր ազգեր են, շատ Իխում, տարբեր ու շատ յուրահատուկ, նաև։ Նույնիսկ հայերը անգամ նրանից, որ նույն ազգի ներկայացուցիչ են, շատ տարբեր են։ Բաղուցվայեկացները, չգիտեմ, ցեղասպանությունից հետո այստեղ եկածները, հետո՝ մյուս սերունդը, երրորդ ծնված սերունդը։ Հայաստանից եկածները, վերջին 2020-ից հետո Անտիվան համար հայաստանցիները։ Ամեն հայ տարբեր է։ Դու օրնակ կո երեխաներին ո՞նց ես ներկայացնում։ Հայերը ովքեր են։ Որ հայն է հայը։ Ահա հայերը այն հայերն են, ովքեր ծնվել են Հայաստանում, ովքեր ծնվել են Հայաստանում ու ովքեր այստեղ ապրելով, այստեղ ապրելով չպետք է դտրվեն։ Եթե ուզում ես հայ մրած չպետք է դտրվես կարդվելով հայ հայ մշակույթից, մշակույթից հայց պատմությունից գրել քարտալոց դու դրանով պահելու ես հայությունը եւ բնականաբար ամենակարևոր բանը կրոնն է կրոնը քրիստոնեությունը ու ճիշտ է դանին այսօր կարելի ասել լյարժե ինչը հասկանում եմ այդ ամենի չէ դեռ ինքը միշտ է հասկացել բայց չընդանում եմ այդ ծրագիրը քանի տարեկան դարձած է հեսա 16-ը ալինելու շուտով հա դանին ավելի խորն է հասկանում այդ ամենին չէ դուդուն ինքը գիտի որ հայ է դուդուն ասենց ասեմ էդուարդը հաճախ ասում եպեն գնալու հետ հայաստան ապրեն դուդուն շատ-շատ ասում եչ է որ էստեղի երեք է հա հաճախ ավելի նախանձախնդիր են որ գնան տեսնեն նորից ի՞նչն այն է դուդուն հայաստանում է ծնվել դուդուն էլ հայաստանում ծնվել մի տարեկանում աստեղ եղել մի տարեկան անահիտն ամենակ էստեղ ծնվել հա լեզկուի մերսի անահիտն ամենակ էստեղ ծնվել բայց մեկա միչև այսօր միչև այսօր իմ ընտանիքը էդի բարսելզայն մա գեդ գնանք հայաստան ապրենք գեդ գնանք դանինել դուդունել լուսոն դե չասը son ինչ եկել ենք ես ու տարիա բայց ես այս էսօր ոչ թե խռովեմ կամ հեռացնեմ իմ մարինուքից ես եկել եմ իմ երեխա Ոսման հետևից բայց միևնույն ժամանակ չեմ ուզում վիրավորել մեր դասախոսներին մեր ասերին ովքեր եշ, իրականում բավականին երկար շատ երկար տարիներ օտար ազգերին կրցել նույն կոնսերվատորիան ճապոնացիք, չինացիք շատ են, նույն ճարտարապետական իտալացիները, ռուսները, իրանահայերը, իրանահայերը, քաղաքականում, մեծ ու հնդիկները, բան մի խոսքով, օրալյազգիներ, տարբեր օտարազգի մարդկանց եկել են մեր հայ դասախոսներից բարձր գրթություն ուժեղ գրթություն է ստացել։ Ոչինչ, իհարկե, մա արդեն փակում են կոնսերվատորիայի շենքն էլ, հանձնում են եվ ոչ միայն արդեն մանդից ասում են օպերայ շենքին դե ծիծաղում են լաց ծիծավալե ծավալեր ես օրինակ այդ հարցի շուրջ եսս նայեցի որ օքե եթե հա լիշուն մեր քաղաքեք սարկում ամբողջ աշխարհում հա ընդունված է այդ քաղաքները ընդունված են այդ քաղաքները ասեմ որ Դարինն էլ հանգարց էստեղ համասարան ընդուեց ինչ որ մի ուղությունով ինքը գնալու է գնալու է այդ քաղաքում ապրի եդգարադոկում տվյալ համալսարանը տվյալ տվյալ չէ ամբողջական չէ տվյալը տվյալ համալսարանը բայց համա, ես չեզոսի կոնսերվատորիայի ծերտային ես չեզոսի կոնսերվատորիան տեղափոխվեր ես բոլոր բուհերին էլ շատ սիրում ոչ ոշմեկին դից ար չեմ ուզ մարզնացնեմ բայց կոնսերվատորիան որ ամիջապես օպերայի կողքնա որ ամիջապես կապ ունի հենց այդ տարածքի հետ կապ ունի կոնսերվատորիան որտեղ ուսանողը ընդ դերից մտնում արդեն ֆիլհարմոնիա ընդ դերից մտնում օպերա ընդ դերից մտնում բալետա նայեմ սայատնովայդ դպրոց սայատնովայդ դպրոց երաշտական դպրոց իհարկե պարարվեստի պարարվեստ ռոմանոս մոսկովյանի վրա պարարվեստ ռոմանոսը այդ ամեն ինչը կասկածով ընդ դե գերարվեստը մի խոսքով չի ուզի այդ մշակութային տար uzel esor darrela kich tesy inch itsa vor enthamene mi khani tari arach bolori uzela hamarvumer aselik karavora zhogovrtdi zain isk hima et uzela hamarvume kich kam vochinch inch itsa et inch ya arach mart martut tsangkut'yun a hamarvumer khosk zhogovrtdi azatut'yun demokratiya isk hima hamarvume ban de toghek angist ashghaten yerevants irank zhogovorn en arteran Իստեղ մոժո որ դարձ են արդեն հադապտվել, ի՞նչ է։ Հայ լինել նշանակում է հոգնել, վերջ։ Պայքարում։ Հայ լինելը ու հոգնելը, միթե իր արզугаհեր երկու բան։ Դից է իրանք գտել են աշ տարբերակը, ադե հոգնեցինք, արդեն ինչ ուզում ալնի։ Հիմա համոզված եմ, այս եթերից հետո կոմենտների տակ լինելուա գնացել էս հերուից տակտակ խոսում էս կոճերես անում հետարի, դա էլ լինելու, հա։ Ողտու տակտակ չես խոսում։ Ես էլ եմ տagitəm եւ երկրորդ կոչեր չես անում, անգամ եթե անում ես, դա քո բացարձակ իրավունքն է, որևէ մեկը հա ինչի կարող արքել էլ, իր կարծիքն ու տեսակետը ունենա, անգամ հենց նա որտեղ է ապրում։ Այո, հենց այդ է, այս է շատ մեծ երիվի այդ կոմենտ գրողների համար նշանակություն ունի, որտեղ է ապրում։ Դե ինչևից է, բայց ամենändertպես ես ելի ցավեր ունեմ նույնս սկսած հենց մեր երիտասարդներից այդ ապրելակերպից, կյանքի մտածմանը կարևորն ու անկարևորը չտարբերել աշխարհ հայացքը փոխվել ամեն ինչով ու նույնը ասենք սկսած հենց մեր մշակութային այդ տարածքների հետ կապված մեկ էս գոյի պատրոնի հետ կապված որը ելի բարձր դիանելեմ ինձ մարկարյանը որ մտելեմ հենց առաջի դասը մասնակցիքը նեղ ա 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 մղվել այս ուղղի մեջ, այդ որտեվ այդ ասացի մեջ так ամեն ինչ ասվում է, էլի, արված ազգից դեսնա եթե ուզում ես ազգի ճանաչեն կամ մշակույթնա կամ սպորտնա, երկու ճուղ կա։ Գիտիշտ գիտնական է գիտնականերն էլ կան, բան են, բայց ավելի շուտ ճանաչելի հատալի սպորտ ու մշակույթը, ավելի շուտ։ Ու ես միշտ դա բարձր ծայնում ե, ես ավելի շատ կոռեկտ էի բարձր ծայնում ոչ թե խոսքի վիրավորելով հակահագական գործիչներին կամ էս կամ են ես սուղակի կոච්ե եանում որ ասեմ խնդրում եմ մի արեք դի։ Խնդրանքի տեսքով եմ ուջ դիմել։ Խնդրանքի տեսքով որովհետեւ ես ինքս ես շատ լավ եմ հիշում երբ որ արդեն ինչ որ մտել է այդ արվեստի շողով հետաքրված էի ես շատ լավ եմ հիշում այդ պատմությունը երբ որ մազմանյան իր սեփականտունը ծախումա մարթե թատրոնը ցածում 88 թվին ինքա իրա կյանքը ներա դնում է շանկի մեջ ու դուք Մազմանյանն էն սաներն է գեղը որ ինքը տվել է շատ անհատականություններ բայց ձեր կուրսը ամբողջովին բոլորը դեկ անհատականություն աղել բայց ինքան քան սերուն դերա տվե ու ինքան կյանքա դրեմ Մազմանյանը այդ շենքի մեջ ու ինչքան այն ժամանակ 88-ին օվեր լսել ժամանակակից բարը այս ժամանակ եթե ինձ ասեն ժամանակակից կասի դա ի՞նչ լեզվով է բայց 88 թվականի մարտի ժամանակակից արվեստի ժամանակակից մտածող հերիտասարների ստեղծագործողների հարթակա բաժ։ Այո, լաբորատորիա։ Ուի թատրոն լաբորատորիա է ստեղծում։ Բայց այսօր ինչի համոր նվիրյալներ կան այդ ադ նվիրյալներին ինչի նեղացնել ովքեր որ նոր սերունդներով հին սերունդներով նվիրված է տարածքը, այդ փոքր փոքրիկ տեղը, փոքրիկ դեմը, բայց տանիք, որտեղից կաթում է, կաթը անձրևը գալիս է, կաթը դույլերը դրած են։ Այո։ ու խաղում են մարդիկ նվիրյալ ձևով ապում են, ամենից այդ Մազմանյանի անունը բայց Ստանիցլավսկի, այո, սندوقյան ինքը Իրանով մեծ է, հսկա կարույից կայացած իր դերասաներով։ Ինչի, ինչի, ինչի կոնսերվատորյան հանել, ինչի այս այդ ինչիները Oh, շատ, ախպում, շատ ախպում, բայց, է ախփում, շատ է ախփում, բայց այնու որ պետք է ինձ ձեզ բայեմ, որով միչեվ այդ ինժիների պատասխանները տեսնակ ոնց է լուծվում։ Գիտես, մենք ես այդ այնքան թեմաներ ունենք խոսելու, որ սկիզբը կլինի վերջը դժվար։ Բայց ես այս օրվա պոդքաստը սկսեցի նաև շնորհակալությամբ Դավիթ Ադամյանին, որի շատ էլեգանտ թեթևությամբ նաև այստեղի Los Angeles-յան 팟կաստները պետք է իրականանան եւ հենց նա էր նաեւ պրոդյուսերի ֆիլմի կոկոյ մասինը խոսում, որի թեթև зерքով մենք միասին հայտնվել էինք նույն հարթակում ու ես այնքան երջանիկ էի, որ իմ 1000 տարվա վաղեմի ընկերների հետ առիթ եղավ նույն հարթակում նորից ստեղծագործելու, ծիծաղելու, իմպրովիզներ անելու, արմ ու դու անտանելի համով էր ու դու Ես չգիտեմ կադրում ո՞նց էս ուրիշների համար, բայց կադրից դուրս մեզ համար անհավանական էր։ Ես էլ, ես ինքս էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել Դավիթին Ադամյան, որովհետև ես երկար տարիներ հանդես չեկա, ինչը տեղափոխվել է էստեղ։ Ինչու՞ չէիր խաղում։ Ահա, նայեք։ Հաստատ հրավիրում է ինչ։ Ահա, հա, կար, Նազարնի ջան, երբոր չէ հրավերքներ կային, բայց։ Ահա։ Կային քիչոք բան, միչև Դավիթ Ադամյանը մի երկու-երեք անգամ է եղել հրավերք, բայց Երբ որ դու տեղափոխվում ես միացալ նահանգներ դու Հասկանում ես որ այն գործով որը դու սիրում ես իր ապրել Երևանում օլիարժեք էր ապրում, այստեղ չես կարող։ Ինչու։ Որովհետեւ սենց ասեմ։ Լսի, հիմա Լոս Անջելոսում ավելի շատ հայ կա, քան Հայաստանում։ Հայ կա, բայց սենց ասեմ, այստեղ հերուստանգերության մշակույթուրի ձևաի սկս բանը 70-ականներից հետո զարգացել, ուրիշ ձևահինք դրվել։ Համանկային է նկատի ունես։ Այո, այո, թե բիզնեսի տեսանկյունից թե համանկային, բայց Երևանում ուրիշ ձև մա օրինակ ես ասեմ երբ որ դավիթինս կանչեց մենք մի հատ խոսացինք ու հասկացանք որ ֆիլմ ենք նկարում դու չես 팟կերացնում ես ինչ պորտկումներով եմ են եկել են, ինչ կարոտած եմ եկել ես լավ եմ 팟կերացնում ես դա ամեն աճուր տեսնում եի ես ինչքան կարոտով էի գալի որտեւ ուղիղ ուղիղ 9 տարի հանդես չէի եկել ուղիղ 9 տարի հանդես չէի եկել ու հանդես եկա ֆիլմով հանդես եկա ֆիլմում ընդգրկված մի խոսքով ու Ես ինձ ասեմ, անգամ եղելա, որ նկարառման օր չեմ ունեցել, այդ օրը ես չեմ եղել, բայց մյա տարավոտը եկել եմ։ Որտեւ այդ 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 ընթացքին անկան է կարոտել, այդ խաղալուն, այդ համընկերներին ու հաջողության, որ գիտե դու ես ընդգրկված, ոնց է ոնց էink սпасում քեզ։ Է որ Դավիթի շատ ենք ասում, ապա ի՞նչ եղավ Նազոնը պրծանք, արդեն ኪնոն Նազենին ի՞նչ եղավ ապա պրծանք ኪնոն եւ ապազան։ Ես ռիզային էի սпас։ Ահա գիտենք, գիտենք, բոլորս գիտենք։ Բոլորս գիտենք ու а շատ լավ թիմեր են գերկված ամենակարևորը հա ամեն մեկը իր ձևով մեջ խնդալու էր կամ ոչ մի լավներ բոլոր դերասանական այդ բոլոր ազնակազմել գևներ ջուղուրյան մի խոսքը անգամ այնտեղ միաթիշմես բանը անջատված ձվուկավիկուն այն որ պետք է իր հուշեին գորինք իսկ ոչինչ չի ուներ նման մի մաչասեն ամեն դեպքում բայց այո անցած բոլորներ բոլորն էլ համով էին բոլորը որքան լավ որ ունեցան էլ 25 օր Եվ ոչ նկարեցինք վերջացինք ասինքն վրցանքինոն բան դա տաժ գցում Ես ուզում եմ ասել որ այս ամսվա ամսի 14-ին այստեղ լոս անջելեսում եւս մեկ անգամ մասնավոր դիտում է իրականացվելու այնպես որ եթե դեռ չեք հասցրել տոմսերը վերցնել անպայման վերցրեք ես կնշեմ ամբողջ ինֆորմացիան որ սրահում է Լանդերման օդիտորիում այո բավականին մեծ սրահ է բոլորի սիրով սպասում ենք իրօք մեզ համար համենայն դեպքը տարբերվող կոմեդիա ֆիլմ է տարբերվող ես կասեի տրագիկոմեդիա։ Այդ տրագիկոմեդիա էլ եյ, կա, այո, տարբերվող ինչ արումով, որովհետեւ մենք ի սկզբանե ոնց որ ես չգիտեմ, ճիշտ եմ նկատել թե սխալ, մենք այդքան ուշադրություն չդարձրեցինք կոմերցիային, ինչքան որ դասականին, որը որը պետք է չմոռացվի դասականն է պետք է առաջ վերենք թող էլի կոմերցիա թող լավ փողերի լավ տոմսերի ծախվի մենք ուրախ կլինենք մեր պրոդյուսերի համար բայց համարձենպես մեր պրոդյուսերը դրանից ոչ տխրելա ոչ էլ որ ընդհակառակը ինքն էլա գող ֆիլմից ետի նայ ողջունելի է որ Դավիթը այդքան էլ չէ դա պնդես բիզնես Business chat-ը դապտեց, իշքան որ ներկայացնենք դասական կոմեդիա, կարող ենք նաև դասական կոմեդիա ներկայացնել ֆարտադիի չի կոնվերսիոն, կենցաղային, այո, կենցաղային։ Արմուշ, դու ամեն առավոտ, օրինակ, 6-իներ, 6-ին, եթե չէ 7-ին, ապա 7-ին։ 3 դեմքով գալիս էիր։ Ես էդ տեսարանը պետք է հիմա ձեզ նկարագրեմ։ Մտնում է Արմուշը իր սենյակից, մեր սենյակ, սափրիչով։ Ինչոր երկկտի տակ մրմրալով շատ ثارմ միշտ հանգստացած լիարժեք գնաց։ Հա դե։ Հիմա ես էս հարցը լուսինային եմ ուզում տալ, աբսոլյուտ էսօր էլ չիդնես լուս ջան ի՞նչ ես անում որ արմուշ այդ։ Ինչ անում սաքշեր տղամարդ առողջ։ Առողջ դու ո՞նց իսկապես դու ի՞նչ ես հոգնում։ Ո՞նց դու գալիս էիր առավոտ արդեն արtnածած։ Ես չեմ հիշում դու լինեիր դժգոթ կամ փնփնթան կամ հանկարծ առանց տեքստի իմացություն կամ ինչ որ կի սอด դու ո՞նց ես ես դու միշտ ես էսպեսի։ Ելև հա միշտ եմ եղել այդպես մարդ։ 32-ում ե՞լ այ այդպես գալիս էիր պատրաստ տեքստով ամեն ինչով։ Այո, այո, ես գալիս էի տղեկը սցենարները ռոբենքս ես ամեն մեկին է տալիս էին, մենք արդեն պատրաստ ենք, մենք արդեն բարձանում ենք բեմ այդ ձեյբան այդ միժանսենարն նոում ենք մի խոսքով տեքստը այդտեղ փոխվում էր փո імպրովիզ ավելի խնդալու էր դառում մի խոսքով միշտ մի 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 այնպես կարեղ... ա ել մեր միշտ տեմպի մեջ ա ել միշտ ըմպ մեջ իսկ դիսցիպլինան կարևոր է հա բայց դիսցիպլինան կյանքում մայք թայսենը ինձ լավ բան ա ասում հմ ինքը աշխարհը արժակեննելով ասում ես չեմ հավատում տաղանդին ես հավատում եմ դիսցիպլինային Այ այսօրվա մեր խոսակցությունն է։ Այո։ Այսօր բゼրի եք դենք դիսցիպլինային աշխատասիրություն որոշում։ Այո, իհարկե, բայց դիսցիպլինա ունեցալու ես աշխատասերել ես էլի, որ ուրեմն պահում ես այդ աշխատասիրությունը։ Իրոք պետք է դիսցիպլինի քարքա պա լինի մարդը։ Դա շատ կարևոր է։ Բոլորիդ հրավիրում ենք այստեղ ֆիլմի դիտմանը ապրիլի 14-ին եւ նաեւ ասում ենք որ կարծեմ ֆիլմա դարանում գոնե Հայաստանում հնարավորություն ունեք անթামাացելու եւ բաշանորթագրվելուց հետո նայելու այնպես որ հագիս նայեք։ Միեսիքան գիտեմ ֆիլմը նաեւ Հայաստանում կարող են արդեն որպես սերիալի տեսքով նայել։ Սերիալով, հա, դա ավելի է։ Հա, բայց մենք դες այդ հաջուկից ձգված ենք, հա։ Միացել նայնելու, հենց ենք տեսել, բայց արեւ Հայաստանում արդեն կինոդարանում, եկի կոկոն արդեն որպես սերիալ, sitcom, կարելի ասել, ինչու՞ չէ։ Արդեն կարող եք դիտել։ Եղբայր, մենք այնտեղ առաջ ենք ձեզ մտած։ Կներես, որ ձեզում է զեմանում է փոքր տարածության մեջ։ Արմուշ, առաջին ցայնը, լուրը ու փաստը, երբ ծնվեց դանին։ Որներ։ 2007, 2008, 2008 թվականներ։ Ա 2008 թվականներ դան Ոբացած զանգեցին գիշերը։ Չէ, դու ես այնտեղ։ Չէ, բան, Պորտալը դու կտրեցի։ Չէ, չէ, ես դեռ չեմ։ Վախենաս։ Որտե՞ղ կվախենամ։ Լուսոն ինքը չի թողնում։ Լուսոն ինքը չի թողնում, որտե՞ղ ասեմ, իմ համար դա հիգենիկ չի։ Հիգենիկ չի, հա ինքը ինչ-որ ռոմանտիկ գամ է, բայց իմ համար հիգենիկ չի, դրա համար չեմ։ 2008-ի վեր, ինչքան չեմ սխալում ցերկնացան վեր։ 12.08 այտենց 12-րդ አንդոթ։ Որ որ հիվանդանոց։ Ա բան Ereboni, Ereboni ծնենդա տանը, երկուսն էլ Ereboni-ի ծնան։ Ա դե առաջնեք որ դե բարձավ, ուրախանում ենք, բայց չէ, հələ չի գիտակցում ծնող լինելը այդ որն է այդ ծնողը, որ Դանիին տարանք տուն, այնպեսի տպավորությունների մեջ, որ ինչ որ հարևանը խնդրել է, մեր Erebon-ն այդ մենք քանի օրով տեղ են գնում։ Գիտեմ, որ իմ Erebon-ն բայց մոտեցումը որպես ծնող, որպես հայր, հələ չի կար sense երեխայա, խաղում ենք, բայց sense փոքր, աբան դե լուսոն արդեն իսկ զบาล է մամա, դի դեմ հասու գողմից տրված այդ հա մամա է արդեն դե ինքննա, ինքը արդեն պատրաստի ծնող մամա է էլի, բայց ეს հələ չի հասկանում ու ասեմ որ երեխան լացում է, ես նա պետք է հետ տանես ինչ որ հարևաններին տաս, որ չխանգարի։ Ես դու գիտես ես ինչ պանիկյոր եմ եղել։ Գիշերը երբ որ դանին զարտmer որ կորսկեր ուտուն դա երեխի մոտ է դի հաջախալին չէ որ ënkassovatsenum ara garak ճամ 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 ցես քաշում են ու թռմա կատիկը չէ ես փախնում եի զալի դաբանից այդ ված դավանում էինք ապրում մի սենյականոց էր մերտունը ես փախնում էի ու ակաժներից փախում ե գիտե երեխին խեղտվում ոս գիտե գալիас մեր լուսօ բրծա արմիս գիժ է արի եսի նորմալ երևույթ է երեխան երբեք չի խեղտվի երբեք հասկացիդ էդի ընդունի չի խեղտվում ոչ մի նորացին չի խեղտվում կա թե որ թռնումա կա թե ասում ե ձեռել չտամ ինքը Իրանով ինքը էդի կու լա տալ մի միշտ ամեն անգամ ասես ակաշներից փاگում էի բոնեանում էս թռնում էր կաթիկը բայց հետո դե բնականաբար սովորեցի հետո ասես դանիլ հلې 40-ը չլրացած մեր էդ արդեն դրանից դուրս էր գալի բարովիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիի ա անգամ նոր տարուն են գնացել՝ յուր հելադանի 40 օրեկանը չեր լրացել։ Նոր տարուն տնից էլ էին։ Արմուժ, ես հիշում եմ, որ 2008-ին դե դանի ծնվեց, արդեն փոքր պետի ծիրուն դեմքով, ավան հավանական երեխայի հարկ է։ Երջանկության մեխանիկայամ 2010 թվականի վերջում մենք իրար հետ ունեցել ենք։ 2.5 հարկաների, չէ, երկու դա։ Բայց ակտիվ ամենից շատ հասուն, ինքը շատ խաղաց, իջուր հարց ու պատասխաններ։ Որովհետև ինքը ինքը Ոնց որ ասած ձմ բանը ծնվեց ու մտավ վիտամին, վիտամինի գուլիսներ մտավ իր մեծերի կյանք։ Հա, իր անկերները ի սկզբանե եղա մեծերը։ Վաչեն, գարիկը, մի խոսքը մեր բաներները ու շատ են սիրում դանին ու դանին էլ կապվեց վիտամինի հետ։ ու ինքը տենց արդեն կարելի ասել իրօք շատ հասուն էր արդեն մտածում այդ երկու տարեկան, 2.5 տարեկան հասակում։ Դրանмар ասենք ինքը միկրոֆոնը ո՞նց էր սիրում, միկրոֆոնը հենց դենմ էր, վերցրում սկսում խոսա, էր խոսալ։ Չարենցի ձևեր դրանված մեր որ տեքստ էր կարդում Չարենցը, բանը, քարտի ինֆորմացիա մեր գործընկերների մասին, ինքը էտի ամբողջովին ասում էր քարտի ինֆորմացիա մեր գործընկերների մասին։ Մի խոսքով, վիտամինով ապրում էր ինքը, ինքը խաղում էր, դե ձևեր էր անում, բաներ էր անում։ Ու ո՞նց եկան կոմոթյուր։ Բացում էինք արի։ Ես հիշում եմ։ Ինչ ասաց։ Որ ասիր Գանի Հետո ասեց բանը, ասեցի՝ ու՞մ է տեսեքը։ Ասեց իրանց, ասեցի դեկանտիներց։ Էկեք, ու մենք էկանք, բազրեցես խուճուճ։ Ինքը բատուալոյի դեմքով էր դրվում մուլտիկի։ Այո, այո, հա, տես հիմա դառն արդեն հետո ծնվեց երկրորդը, Էդվարդը, արդեն մուտք արդեն պարապած, բայց էլի ուրախ։ Բայց 기շերները էլ չէի փախջում։ Չէ, 기շերները էլ չէի փախջում, էլ արդեն սովորել է, 기շերները էլ չէի փախջում, Էդվարդին արդեն ավելի թեթև էի մոտենում։ Իսկ անահիտը երրորդը արդեն ոնց որ թորըս լինի։ Բա ուզեմ տալիս, որ սղալ բաներ չասեմ։ Աղջիկը աշխարի ամենամեծ երջանկությունն է ասա։ Այո, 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 միանշան է։ Եթե քեզ հարմար է որնա որպես թորն կալու, ես քո։ Չէ, ուզում ասեմ տարիքի ցེད་դը 45-ում ունի։ Ես 45 եմ, որ ինքը ծնվեց, հեսա մայիսին կլինի երկու տարեկան, բայց Իրականում կա տենց բան բնության մեջ։ Իրականում ես բոլոր երեխաները շատ սիրում եմ տղա երեխաներին, բայց ինձ որ ասում էին աղջիկ, հայր, կապը, այն այդի բնությունն է, դուք չեք պայմանավորվում, որ դու պետք է իջար այդ լինեք տենց մոտի դիտի բնությունն է տենց կապում ձեզ իջարի, իրականում կա դա։ Հիմա դու խենթանում ես խենթանում եմ։ Ես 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 չեմ անում այլ չէ, այդքան հա հալվում եմ, հա հալվում եմ։ Արդեն սկսելա բողոքել, երբ որ այ եղբարիները այդ խաղում այնինչու մի բան չեն տալի, լացելով գալիս է մոտը, ասում եմ, ո՞վ է նեղացրել, գրկում եմ տարմա մատով ծուծա։ Ասում եմ, ո՞վ է նեղացել այն այդ ծուծա տալի։ Անքան Լուսինեին էր, որ ժայնալի մա վրել, Լուսինեին է լաց ու տալի, լացելով գալիս է մոտը։ Լուսինեին է լաց ու տալի, բայց։ Միևնույն ժամանակ է մի քիչ էնց արկելքներ կան, որ հանկարծ այդ շատ թիչ չսովորի։ Արմոշ Լուսինեի հետ անցել էք ցաներ էտապներ, հիմա էլ էլի չգանք։ Այո, այո։ Պատմելու ես քիչ այդպեսի կանանց եմ տեսել։ Որևէ ան սիրուն դիմանան դժվարությունների, ան ան մուննատ, հա, ան քաժ <hümm> եւ պահանջը միայն serializer ու կոբարորությունը։ Ինչ կասես, խնդրում եմ, արդեն այստեղ Los Angeles-ում երեխաների դաստիարակության վերաբերյալ օրինակ դու կունես տարաձայնություններ կամ կրցության վերաբերյալ դու շատ անհագիստ ես է երեխেকে ո՞նց անեմ հայերենի հիշեն, բարտադիր սովորեն։ Լուսոն հենց դրա քաշվածն է, ասում է լսի դու ամեն ինչ ուզում ես միանգամից տանաս, ամեն ինչ ուզում ես միանգամից տեսնես համբերի, համբերի։ Այս երեխեն հիմա էսա սովորում, դու արդեն Իրանից ես մյուսն ես ողանջում, ես ասում եմ լուս, երևի նրանից ա որ հսապ կես դար ապրում արդեն։ Երևի ուզում եմ տեսնեմ, հաջողություն եմ ուզում տեսնեմ, որ հանգիստ լինեմ, ասма կտենաս, խնդրում եմ մի араտենց։ մի սաղից լարված բայ։ Ասենց ասեմ, կարելի ասել էս՝ 5 տարի է, 42 տարի կանից այս կողմ։ Ա ավելի շատ արդեն մենք համատեղ ենք։ Ավելի շատ մտ քարտիկներով կարծիքներով համատեղ են։ Այսինքն ընկերություն, այո, արդեն աղմուհնություն է։ Այո։ Հա, բայց հիմա այդքան ընկերություն չէ։ Իմ ողragայեմ, ես հիմա ավելի եմ գժվում սիրում Լուսինեին։ Հիմա հա ոչ թե ընկերությանը վերաբերվել, այլ իմ սիրած աղջիկն է, ավելի շատ եմ սիրում իրան, շատ-շատ, որպես իմ սիրած աղջիկն է, ընկեր չեմ վերաբերում, իմ սիրածն է ինքը բավականացած։ Իմ սիրածն է ինքը, հա։ Ու այս վերջերս բավականին երկար տարիներ արդեն համա համա, ասենք համատեղ ենք լինում, մի խոսքը, բայց տարածանություններ բնականաբար կլինեն, անհնարա չլինի։ Ո՞վ է վերջում ճիշտ դուրս գալիս։ Հա։ Նայեք, ասենք զիջելու վրա է, հա, զիջելու վրա, զիջել են առումով, որ օքեյ, եթե օքեյ, խոսածովա։ Թող մենք հիմա քո ասածով տեսնենք ի՞նչ կլինի։ Այդ ձևա։ Ինչո՞ւ ինչո՞ւ խաղարկային բանկա։ Խաղարկային բանկ, ասում եմ, ապա պապան ասում եմ, ապա մաման ի՞նչ ասի, ասում է սենց, ասում է օքեյ, դե հիմա արի մհատ մամայի ասածով անենք, հենց տեսնենք ի՞նչ արվում։ Իսկ դա ինուն կողնից է, ծովորաբար լինի։ Օ՜։ Չեմ ուզում լսոյն դերասն։ Օ՜, որանա։ Դանի սենց ասել։ Հա, որ է ջջնայ լուսոն լուսոն որին շատա դուր գալի է գիծը ուացցնել լուսոն ինքը ինձանից խիստ է էլ է հետո հա ինքին ինձանից խիստ է ու ճիշտ բաներ է պահանջում ու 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 օկուտ իրանք է պահանջում որ իրանք ուրախալինեն, աչալուր լինեն ու դառնա իրանք մոտ էդի բնաստ, բնավորություն մի խոսքը թե որպես տղա, թե որպես մարդ որպես մարդ շահ ժամանակ դանինը ինքը քայլեր կարող անի ու հասկանա որ եթե մաման է սիմացավ մի քիչ ուրիշ ձևա արձագանքելու մի քիչ ուրիշ ռեակցիա տալու դրա համար առաջինը կարող է գայ ինձ խոսա ասես ասես բանեմ արա ու ես իրան ասեմ ապեր դե մի արա այլը մի արան սիրուն չի ապետա է էսին բան բաուրս ասեն են բաուրս ու ասում ոքեյ բայց հենց Դե ես եթե تاکուն չեմ բամ, հետո դանից تاکուն գնում եմ նուսուն ասում, լսես, սենսես, բան ա երի։ Հա, եսում ես հետը խոսացել եմ սենսեսյան, հա, ասում եմ դու բան չան, գազ չդատ բան չանես, հա, լավ, օքե։ 20 օպ հետո։ դու՞ ճես հասկանում։ Չի դիման, ունի սա, դու պիտի իրախրատը դա, հա, մամա ա դե, բա իհարկե հետիտ է։ Դե ամեն դեպս մեկս միուսին զիջելով, ինչու՞ չէ նայավ խոսքի համաձայն չլինելով բարձրացնելով որ համաձայն չեմ քո հետ կամ ինքը իմ հետ, այ դա նորմալ է, այ դա առողջ մտողությունն է էլի, դրա համար էլ իրար սիրում ենք մենք էլի։ Այնքան լավ էս է սիրելը ասում։ Որդի գժվում եմ Նազինա ջան, սիրում եմ Լուսին, ոչ իհասեմ։ Ասա ուղիղ նայ իրա։ Շա միշտ եմ ասում, դարել եմ Պավել Վոլյան էլի։ Ինչ ինչ հարմար առի տեսնաս մա։ Ես այա ջան եմ նոստո։ Ցտեսա, ցա դեմ սիրում Լուսին, իրոք։ Լուսուն շատ շատ այդ ցեմ շատ եղերից ինքը ինձ փրկելա շատ վտանգավոր եղերից ինքը ինձ շատ ոչ թե գնաց է ձեռիցս այլ իրա լինելով իմ կողքին լինելով, լինելով շատ վտանգավոր եղերից այնց հետ պահել առոչ եթե լուսուն չլիներ չլ ու հեն չլիներ չլ այնպիսին ինչ-որ կա կա կարողա դու հետ չկարողանա երկալ մուտ <Բուդ> տեղերից մուտ տեղերից ամենից հնարավոր էս կյանքում ամեն ինչ հնարավոր է եհիարք է, եհիարք է։ Օմենիջ։ Ամենի շնարավորա։ Չէ, լուսոն այդ լուսոն, ինչպես ասեմ, իր համար ընտանիք գաղափարը, ընտանիք բառը աստուց հետո գալիս է իր համար այդ ընտանիքը, այլ այդ այդ գաղափարը, որը ինքը, օ, երկրորդ իր սրբությունն է, դա նորմալ մարդու համար, յուրական ճուրիս համար է դա։ Ինքը շատ-շատ ասենց աթամներով բաղած է, շատ ուժեղ աթամներով բաղած է ու ինքը շուտի աստաֆորներից չի, շուտ ձեր քաշող չի։ Ա, բինդա, շատ բինդա։ Ինքը միշտ պայքարում է, որ եթե մի հատ հիվանդ մազ կանտանիքում, էդի բուժվի։ Ոչ թե կտրեցի։ Ա, բայց իհարկե, ճանզնվող է։ Լեսի, հետաքրիա, չէ՞ որ կենտրոնի, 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 կենտրոնցի աղճիկը չար բացում է, դեսքան սիրուն, ես 1-1 ուզում եմ հասկանալ, ովը ավելի ան այդ հարցում բնավորությամբ դե բնավորությամբ դե ասա բնավորությամբ որ որ գիտնակ եզ հետաքրում ես որպես տղամարդ որպես իմ ձեռը սեղանին խփած այդի հաստատ մի անգամից այսպես գրի դրա դեռ է հայդ չէ դա այսպես ասեմ դա ես չխփել եմ այդի լուսինեն պահում է լուսինը անկան ասես կիննա պահում ամեն այո տղամարդցilla գալի բայց կինը երբոր իրա տղամարդում ոչ թե զևական այլ իրա վերաբերմունքով, իր հարգանքով ցույց է տալի, որ որոշիչ մարտ է, ստան կարևոր առաջին մարտը։ Պապանա դու ես, ու հետո մենք հերթականությունն ենք ճիշտապանում, դու accompaniment այդ մարտու համար գժվում ես։ Սկսում ես ավելի շատ ցիրել, ու Լուսինե միշտ այդ բալանսը պահելն է միշտ։ Մենք ի՞նչ չէ, մենք կարանք իրար վրա գොරանքել։ Մենք կարանք գොරալով խոսանք իրար հետ։ Մարտ է, կա։ Հա, բայց ներ բան ներվեր ունի, պետք է դուրս գա։ Բայց դուժգա, ես էլ քեզ եմ լսեմ։ Սա զնդ սпасեմ միջով գորա վերջացնել նոր։ Հասկանալ նոր ես գորա։ Մի բզիս հոկեբան, այնքան լավ էր տղամարդը, ասում ասումա, թողեք, 1-1 գորան է տանայք ուղակի գորան գնան իրենց հামার, իրենց գործով։ Այո, ու դա էլ չլինում, ես շատ ժամանակ շատ էլ լինում, որ ես լուսնեն, եթե բարձր խոսում ա, ինչո մի թեմայ շուրջ անհամաձայնության ու ինքս սկսում է բարձր խոսել, ես նայում եմ դեմքին լսում ասում ասումա, գորան է تنس մի նա աչկերիտ ներքեւսած հարցը խոսա որ հեննի մեջից։ Դա շատ կարևոր է։ Հա, որ չպայթի նա։ Ա, չասեմ էլի, աղջիկը ձեն է դի, էս լավ չէ, աղջիկը բաներ سنն են, էս ու որ այս գորը մարտ է լը, բան էս, ջերտես բա չկա թող գորը մարթա, մարթա բայց դե գորը։ Հա։ Գորը որ հեննի։ Ձղանկին հա, վե լավ է գորը, քանի որ։ Հա, չէ, լուսոն է դարումով, ալա դե սիրում եմ էլի։ Այդ արումով դու բալանս ենքան ճիշտ ապահով, քան ճիշտ ապահով։ Հիսուսն ում ասել շնորհակալություն բոլոր մայրերին։ Մ գորացող, բարծրախոս, թե լուր տարբեր մայրերին, որոնք դիմանում են, կանանց, որոնք շատ սիրուն իրենց տղամարդկանց մեծարում են։ Եվ մանավանդ այն հաճելի 보ราկով ու յուրահատուկ կանանց, որոնք իմ YouTube-ում մեծ ամասնություն են ազումող, որքան էլ դա տարօրինակ, չէ, եւ ամենքեր աջակցում են եւ բաժանորթագրվում են։ Ես ձեզ հիշեցնում եմ, որ կարող եք ոչ միայն դիտել մեզ YouTube-ում, այլև լսել Պոդկასտ՝ Տարբերակով Яндекс Պոդկաստում, Google Պոդկաստում, Apple Պոդկաստում։ Եվ հարգելի շնորհակալություն իտալ սոլար ընկերությանը, որը ապահովում է իտալական Իտալիայում ծնված արևային կայաններով mm -hmm. մեզ, բոլորիս եւ առաչարքում Այլենտրանկային այլ էլեկտրային էներգիա, ինչպես նաեւ դա վերածում բիզնեսի։ Ուղղակի պետք է զանգել 8128 կարճ համարին ու հասկանալ, ի՞նչ հետա քրքիր առաչարքներով է այն հանդես գալիս։ Արմուժ։ Աջան։ Այս YouTube-յան հարթակները ինձ համար թանկ մի տեղ են, որտեղ կա հնարավորություն ազնիվ լինելու։ Ուհ։ Անխմբագր, այսպես ասենք է, ту որ հարթության մեջ ես այսօր քեզ իբրև մասնակետ տեսնում։ Հերոստատեսություն, բեմում իբրև հումորիստ, ստենդափով, թե ակումբում որպես հանդիսավար, գուցե իբրև հարսանկար, որն է քոնը, որտեղ ես լիարժեք ու դու։ Ա, լիարժեք ես բեմի վրա։ Որ բեմում։ Ա, բեմի վրա ու եթե ժանրը, մեր ժանրի մեջ եմ լիարժեք, մեր ժանրի մեջ, նկարանումներում եմ լիարժեք բայց բեմում բեմի այս կենթանիտ այս ազատությունը ու ինտերակտիվ շոուը դալիջի է դիտի այս կենթանությունն եմ սիրում էլի որ ամեն ինչ այդ ինչ եղավ եղավ այդ պահին այդ ինչ տվեցիր ինչ ստացար այ դի էլի ոչ թե նստում ես արձագանքների ես սպասում այդ այ ես հայ ես այդ կենթանին եմ սիրում ես այդ կենթանային շոուը եմ սիրում ես այսով իմ խնդիրներից մեكى նաև որ միշտ է դի իմ տան մեջ է, է դի կա այդ, է իշքան էլ որքանով էլ աշխատում եմ հեռու պահել վիրտուալ կյանքից հեռախոսներից ճիշտա зерկելը կա ժամանակովը կա բայց տանին այսօր մի քիչ մեծա բայց ես էլի միշտ ասում եմ մի մնացեք հեռախոսի մեջ ասում եմ մեկն ու մեկ այդ կարակ ինձ wärtի հոտը նկարագրեք ես ասում եմ նկարագրեք wärtի հոտը ի՞նչ հոտ ունի դանի ի՞նչ հոտ ունի դուդու Դու դու դե նորմալ է։ Սiz նայես ասում եմ բա գնացեք երեքից, ասում եք գնացեք, אפակ հոտ քաշեք, որ կարanak հոտելն կարագրեք, ասում եմ նայեք, ճանապարհ որ գնում ենք, չէ, դե լուսոն մի անգամ է զեռախոսները տվել, դնում ենք, ասում եմ։ Ես ասում եմ կողքներդ նայեք։ Նայեք։ Դու դու ասում եմ մամա դեն լսող ծառերին, ասում եմ նայեք ծառերին։ Ամպերին նայ, դես ինչքան շիրուն բաներ կա ամպերին։ Ախին երեվականությունը ամենակարևոր բանն է երեխեքին։ Իհարկե, իհարկե։ ու հերախոս է, դա խլում է նրանց։ Այո, իհարկե, իհարկե միանշանակ այդ ստեղծող մարդ ինքա ինքը Իրանով արկելել է իր երեխային։ Սтів Ջոբսը արկելել է մոտենան պլանշետներին կամ հերա, հա։ Բերգ։ Ցուքենբերգա։ Այո, արկելում են, որտեվ է հենց միացրեց, всё, չկա, չկա, որտեվ դրա մը դրա շնորհիվ ճունեն կրեատիվություն ունեն մտածել է կի հիշողություն հիշողություն ունեմ մի անգամ է YouTube-ը դնում այս ինչի մասին ինչ է որդ թվին երեգը մի ոպե ու արագ գտնում են ոչինչ արագ են գտնում բայց արմուշ բեմ բեմ արդեն որտեղ երբ ինչպես քեզ կարող է տեսնել հանդիսատեսը լոս անջելեսից հայաստանը ահ գիտս ինչա նազին ջան ճիշտ ասած այս վերջերս իմ ծիմ ըنگերները շատ սկսեցին արդեն ց բզբզել բզբզել բզբզեցին բզբզեցին ու ես սկսեցի մտքեր հավաքել նա հիմա կենտրոնացած եմ ստենդափի վրա բայց ավելի շատ ստենդափ չէ այլ կամ մոնոներկայացում բայց ելի ստենդափի ֆորմատնա բայց որ ստենդափը հիմնականում իրանից ի՞նչ է ներկայացնում տեքստեր շուտկե ու լավ մատուցում բայց մոնոներկայացումը որ խառնում է ստենդափի հետ այնց համ պարկ կա համ նմանակում կա համ կերպար կա ես չեմ ուզում ելնել չոր տեքստ ասեմ շուտգեյքով տենց բաներով ցիծագացնել կամ իրական պատմություններով մենակ ինքը ոնց ասեց ու ինքն պատկերացումները մածում ես ուզում եմ խաղամ էլ ես ուզում եմ ցույց տամ էլ ես ուզում եմ բարեմ էլ ես ուզում եմ երկնեմ էլ արտիստ է դեմ ուզում եմ դրա կօვნակիցն եմ ավելի շատ մոնոներկայացման ստենդափ մոնոներկայացման կօვნակիցն եմ որտեվ այսօր մեր բավականի շատ տաղանդավոր թե յերիտասարդ ինքներները թե իմ տարիքի ինքներները անում են ստենդափներ Օրինակ ինձ էլ ֆորմատնա դուր գալի Ռաֆայել Հերանոսյանի այդ ֆորմատը որ երևի մեր տարիքից էլ է, այլ օրինակ Ռաֆայելն էլ իր ներկա ես իրանը համարում եմ մոնոներկայացում ու ինքն էլ ասում մոնոներկայացում, ստենդափ մոնոներկայացում որտեղ Ռաֆոն հաննարում է, հաներում է համնմանակում է, համ ներ բար ներքան մենակ Ռաֆոն չի խոսում, այլ տարբեր դերեր բարները խոսում այդ այդ ժանրը ինձ ամենահոգեհարազատն է այևալա ես անհամբեր կսպասեմ քո մոնո ներկայացմանը եւ որպես ամփոփում ինձ հաղորդման մենակ մի հարց կտամ ոդկասթի լավ սա հաղորդում չի ոդկասթ նոր բառեր են ահա որն է քո երազանք եւ ինչպիսին կուզեիր տեսնել հայաստանը որն է քո երազած հայը ի՞նչն է քես խանգարում նա ինչքան բլից հարցեր տվեցի իմ երազանքը իմ երեխաները լինեն ընտանիքին եւ հայ ազգին պիտանի Ու, որ որի ու ուցам ես աշխատում եմ, որ միշտ էդի բարձրաձայնում եմ հատկապես Դանի մոտացումը, Դան դու պետք է հայացքին Պիտանի մարդ լինես, այսինքն երբ կարաս Պիտանի լինես, երբ որ դու լավ կը qrtվես ու այդ կqrtությունով չզամանապակվես, այլ գնալով ովը աշխատես զարգանաս, որ հասնես միտեղ, որ ասես, ես ես երկրում կայացա ինչ որ բան արեցի, հիմա ժամանակն է ես գնամ իմ երկրի հողարան։ Իմ երազանքը հետի տեսնելնա որ իմ երեխաները ինչ որ իրենցից մի բան ներկայացրեցին ու կարողացան էստեղից վերադառան Հայաստան ու ոնտեղ Հայաստանի իրենց գիտելիքով, իրենց գիտելիքով ինչ որ մի ճուղով առաջ գցեցին հেরিտասարների սովորացրեցին, կիսվեցին իրենց ծերբերաս փորձերով, իրենց, իրենց կրթությունով, որտեղ որ կլինի սպորտ, կլինի մշակույթ, կլինի իրավաբան, բժիշկ, կապչունի ես դանին ասեմ, կապչունի ինչ մասնագիտություն որ թե ən կան լավը լինես որ նախ որպես հայ հայ ցավակը քեզ ճանաչի որպես հայ հայ ցավակ ու այդ գիտելիքներդ վերցնես հետ գնաս Հայաստան ապրելու այդ գիտելիքներդ փոխանցես այն ժամանակվա արդեն քո յերիտասարծ ծերəndին դա իմ երազանքն է դանին ինքնուրի ննթվում է որտե վերջերս որ ասացիր քննությունը։ Ա, բանը, Իրան Իրան հրավիրել է։ Իրան հրավիրել էին GCC-ից, College-ից, հա, իր պոյնտները, միավորները ենքան լավն էին, որ անգամ քոլեջը։ Ֆիլմի նկարանոթներն եմ հիշում որը ասացիր։ College-ի հակ քոլեջից ուղարկել էին, հրավիրել էին համատեղ սովորելու, որ ամեն կրճատվի քոլեջի տարիները։ Գրշտ։ Հա, գայիթ հնարավորություն է, բայց ինքը այս տարվանից ա վերցնում, որովհետեւ ես անցած տարի ես ունկնդրել զգացինք, որ հենը շուտ է։ Հենը շուտ է, բայց իրան առաջարկ եկել էր։ Իսկ հիմա ինքը այս տարվանից վերցնելու է համատեղ համերկու տարի քոլեջի դասերն աննելու, համ հայսկուլի դասերն աննելու, ապա արդեն որ գնաց քոլեջ, այնտեղ երկու տարի ա սովորելու արդեն։ Արմուշում ես կարոտում։ Ոխ ովի ոמן առաջինը թութուշին եմ կարոտում։ Էսքան տարի անց։ Ահա։ Օ դժտամ դեպքերից, հերթականությունից ելնելով դեպքերի։ Պապայս եմ կարոտում։ Ամ Պապա դխիստ է, չէ՞, արմուշ։ Աստեղ, ստեղերը ու ստեղը մահացավ, հա։ Բայց խիստ է։ Ահա, պապան չէ անգերական պապան ավելի շատ ընկերական էր պապան բայց իմ հանդեպ իմ հանդեպ մի քիչ ուրիշ խստություն <a> ունեցել բայց այն այն ուժի խիստերից չի աղել հագամերական <a> ա ա բան ու խիստ էր այը դե բանակից հետո փոխվեց բանակից հետո ես գժվում ե իր համար բանակից հետո բայց մի չի բանա գնալ այդ դեպքերը որտեղ ունեցած ոչմեկին չի ուզում տեսնել բայց այդտեղ որ բանակից վերադարձու ես հասկացա ես ով եմ վերադարձել ու ես գժվում ե Մամաս Արցախից է եղել մեջ վարքի մեջ, հասարակության մեջ, բարեկանության տան մեջ դրսևորելու, գրթության մեջ մամաս շատ խիստ է եղել։ Տարական կultուրայի մեջ է շատ խիստ է եղել, շատ։ Ով մաման է, որովհետև դասատուների տանիկում պապիկը շատ էր ինձ ուղում խոսալու։ Մամա Արցախցի։ Այո ոչ խստություն, եւ ուրիշ դիսցիպլին։ Որիշ դիսցիպլինա էր, այո, ու կա այսօր ənքան բաներ կա, որ ես օրինակ եմ վերում դանին, ասում եմ, ապեր ես ես չեի կարա, ասենք հյուր գնայի ու ասենք վարվեի կամ մի ձև, այն ձև նստեի, որը հիմա ես բայն կարողա դու քես ցուրտ դաս, որտեղ ես գիտեի, որ ապեր ես գիտեի, որ ես ին տան հայլին է, այսինքն նշանակում է, որ ին ծնողները ինտենս են դասի ակե, բայց մենք էլ տենց չենք դասի ակե։ Ուշադիր եղի, որ ես նկատում եմ, ասում եմ, ապե ուշադիր եղի, եթե հետո դառնալու է շատ լավ ռեֆլեքսը մնալու, այսինքն բնած դառնալու է անկախ կեզարից էլ ծուր գնացին ու ուրիշ ձև էս նստելու, ուրիշ ձև էս օկտվելու։ Դե անկախ կեզարից արելելու, ասում եմ, այդինչ շատ լավ բան է։ Ու չէ, իրանք էլի ընտհասկի մեջ էլ ուզում եմ լայթ հարցը շատ խիստ։ Ու մամաս, մամաս շատ խիստ եردم, մամաս ամենից շու նկատմամբ ավախիստ եղել, որովհետև շատ իդիալական է նա սիրել ամ Փողոցներում։ Սա ինքան էս ասում Չարբախո մեծացած, լա մենք էլ massiv-ից ենք, նոսա նորքեցի է, լա ինչ տարի։ Լավ Չարբախո, Չարբախո ասենք ասում, Չարբախո մեր ժամանակ դե մեր ժամանակ քաղաք Երևանում ինքը էլի այն ամենա տենց, կարելի ասել Ռազբոյնիկ փողոցներից մեկն է ինչ-որ ինչքանով որ խոսքի։ Կոնդը, Խաղամաս։ Ահա Խաղամասներից էլ հա ինչքանով որ Կոնդը, Կրիվոյը։ Սա էլ Չարբախո, Ձիավարության է։ Մեծ է տամդերն է դա, հա Ձերշաբը մեր տան դերն է Այ կարոտում եմ այդ այդ մարդկանց, Թուտուշին, Պապայսեմ շատ կարոտում, շատ-շատ եմ կարոտում, որովհետև ճիշտ է ինքը հասցրեց տեսավ իմ ձերբերումները, ինքը շատ իրան լավ էր զգում այդ ամենի հետ կապված, որ ինքը իրատղեն հասել այն, այն, այն չոր մի բանի, որովհետև իրան հարգում են, ճանաչում են, սիրում են, վածបាន չեն խոսում, ահ մեկը մի հատ լավ բան ասեմ, կանքում, կանքում։ Մեծանալով նաև թող թղամասերում Կյանքում իմ ցնորները ඛաղամասի դուրս են եկել, այս կյանքում ඛաղամաս չեմ գնա դնալ։ Կանքում մեծացում ո՞տը շիմատ են։ Էս կարևոր կետերից։ Բայց իհարկե, որպես դա, բայց իհարկե, որպես տղա, որպես տղա իմ համար, իմ համար, որ էս հանգорց ընտանիքից հանգորց ඛաղամասին դուրս ծեծեին։ Այսինքն ավելով էր փողոցում՝ հատ լավ խոթա։ Այո, ապրես։ Բայց այս ժամանակ դա էդ է, բայց ඛաղամասի դուր հանգարց ծեծեին։ Արմոց դու քարտես։ Բա իհարկե։ Բա իհարկե։ Բա իհարկե, բայց դրա مارը սիրում եմ, լուսը։ Սիրում եմ Արմուշին, լուսինային սիրելու երբ։ Այսրանով էլ ինձ մի արժի աբարտել։ Այո այə չնեց ընքան թեմա ունենք արդեն խոսելու դայ անցել է իշի դա մի ժամ ու քսից ավելի բայց բան չենք հասցրել խոսել դա ցած չէ բայց կարողանալ է չէ հա բայ իհարկե բայ իհարկե դրա համար դրա համար սիրում եմ դրա համար դրա համար դրա համար պետք է մեր երիտասարդերը մի քիչ հրախուսից դուրս գան որ էտի հասկանան որ կյանքը շատ արագ է անցնում նեցուր բնության ներդաշնակ եղեք երեք ջան բնության հետ ներդաշնակ եղեք ամենաերջանիկ անկնայտի որ մարտը բնության մասնիկն է ու չի փոխվում բնությունից է դա ես որպես արմուշ եւ ամենա վերջում արմուշ է նո բնությանը մոտ լինելուց մենք ամենա մոտն ենք հիմա տարիքի պահովում էի ասում աստիճանը ավելի ենք մոտենում տարեց տարի եւ ուզենք թե ոչ բայց հրաժեշտ ենք տալի մեր շատ հարազատ մարդկանց վերջերս ես ասեմ հայկոն այդամ դրիգորիչ է կամ արան մարտիրոսյան գրիգորիալոնցը լոնցը գրի ղևորք է ղեազարյան ղևորք ղեազարյան հա շատ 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 ցավալի ես մերտունը դե արդեն չի հնչում շուտվանից ոչ թութուշի ստեղծագործությունները ոչ արոյի ոչ հայկոյի ի՞նչ է արվում ու ես խառնվում եմ իրա հա ես մի անգամից դե ես քերում եմ ո՞տեի թամ լացեմ թե գնամ մի անգամ վրա լացեմ որովհետև այս դե ես քերում եմ մի անգամից հենց մեկ ու գիտեմ որ նստում եմ մեքենա, դենց մտեմ տուն հังար, դե դանի արոյի երկերը շատ շատ դերսի, հայկոյինը շատ շատ դերսի։ Մեկ-մեկ YouTube-ից հետո որ ասենք next-ը որ չի փոխում երկը next-ը չի փոխում, հังարս գալսա թուտուշը, գիտես ոնց է վազել ու գնում շուտ on-ջոտուն, որ հังարս էդ չի լսում։ Որտեվ խախտվում եմ, ես հենց այսպես, հենց սպազմա տալի ու պիտի լացեմ որ հังաստանը։ Ես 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 քեզ ինձ մախտում եմ սիրուն հիշողությամբ մեր երկնայինի մեջ։ Այո, այո, բոլոր խխթի հոգունքը, այլ խխթի այն գեղեցկությունը, որը որ եղել է, կա ու դա չի անցնի։ Չի անցնի երբեք իհարկե։ Արմունջ, ես այս անքան ուրախ եմ, որ դու գաս, որ դու ինձ էտեր այսօր շատ շնորհակալ եմ քեզ, ս. բացառիկ անկեղծությանդ համար, ընդ որում լինես մհերի մոտ Ամալիայի, թե որևէ մեկի մոտ որ դու շատ անկեղծ ես, բայց այստեղ մի տեսակ ուրիշ բարակույրներ ծացել իս հոգուցդ։ <laughs> <laughs> Ես շատ ես յուրաքանչյուրը իր ցորձի մասնակցի, նա ամեն մեկը մի ձեով է ես ելեմ շատ շնորհակալ, իրոք շատ կարոտում եմ, շատ կարոտել եք ես նազենի ջան ֆիլմից հետո ճիշտ է բավականի քեջ ժամանակեր անց, բայց համենդը պս կարոթում եմ կարոթել եմ շատ հաճելեր ու ի ժողերը էի են հարթակներ, որ հագիստ կարող ես խոսել ու ժամանակը չերիքի ու երկար խոսի ու ելի ոնց որ ասելիկներ ունենն, բայց դե ժամանակը։ Եթե <hmm> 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 ամենակարևոր բանը ունես, խնդրում եմ ասա։ Ամենակարևոր բանը ես ուզում եմ ասել մեր հայաստանի յերիտասարներին, ասեմ, որ աչքերներդ բացեք ու դուրս եկեք այդ մուտտեղից մի տրվեք այդ սատանո հաճույքներին մի տրվեք Շնորհակալ եմ շատ եթե մի հոգուել այս կարևոր խոսքը մթությունից դուրս բերի ուրեմն մենք аниմաս չենք ապրել ու այս եթերն էլ հաստատ իմաստուն է Իսկ Nazeni Live Tokyo Los Angeles-յան şarkը շարունակական է լինելու ու քանի դուք հետևում եք ու աջակցում եք ինչ ուրեմն ես ուժեղ եմ ուժեղ եմ ձեսնով ու հաստատ շարունակական ենք լինելու շնորհակալ եմ միացեք իմ YouTube-յան ալիքին սեղմեք զանգակը կոճակը գրեք megenabanutner գրեք լավ ու տարբեր megnabanutner գրեք ձեր կարծիքներ ձեր առաջարկներ եւ ամենակարեւորը չէ կօգնենք երկխոսելու մեր կարողությունը ու կամրջելու իրար սիրով կամրջելու մեր կարողությունը որտեպ հայ անկախ ամեն ինչից պետք է աշխարհում փնտրի ու գտնի իր նմանին նույն հային կարոտով 0-ով հայրենա դիտությամբ կան դիպենք